Իսլամական պետություն ծայրահեղական խմբավորումը հրապարակել է մի նոր տեսագրություն, ըստ որի այս խմբավորման առաջնորդը իր ուղերձն է հղում իր համակիրներին և հետևորդներին ու հորդորում նրանց վրեժ լուծել Իրաքում և Սիրիայում իր հիմնած ինքնահռչակ խալիֆայությունը տապալելու համար։ 18 րոպե տևողությամբ տեսագրությունը ներկայացնում է խմբավորման առաջնորդ Աբու Բակր Ալ-Բաղդադիին, որը զրուցում է իր խմբավորման անդամների հետ։ Զրույցի ընթացքում նրանք խոսում են Սիրիայում իրենց վերջին հնակետը՝ Բաղուզը հանձնելու և իրենց պարտության մասին, և միևնույն ժամանակ գովեստի խոսքեր են ասում Սուրբ Զատկի օրը Շրի Լանկայում իրականացված ահաբեկչական հարձակման մասին, որի արդյունքում այստեղ ավելի քան 250 մարդ էր սպանվել։ Նույն տեսագրության մեջ Բաղդադին գովեստի խոսքեր է ասում իր խմբավորման այն անդամների մասին, որոնք 8 երկրների տարբեր գավառներում իրականացնում են վրեժխնդիր գործողություններ, ըստ նրա այստեղ իրականացվել է նման մոտ 300 հարձակում։ ԱՄՆ-ի կառավարության պաշտոնատար անձինք ասում են, թե դեռևս չեն կարող հաստատել, որ տեսագրության մեջ ցուցադրվող անձնավորությունը Դաեշի առաջնորդն է։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։